Սիրելի հայրենակիցներ, մարդ իրավունքների եւ հիմնարար ազատությունների պաշտպանության մասին կոնվենցիայի կից բոլոր դեպքերում մահապատժի վերացման մասին թիվ 13 արձանագրության վավերացման հարցի շրջանակներում չափազանց կարևոր է եւ այս առաջարկը հնչեց նաեւ հանձնաժողովի նիստում, որպեսզի ազգային ժողովում, եթե ոչ ողջ ազգային ժողովի անունից, ապա առնվազն խմբակցությունների անունից հատկապես կարևոր է այս արձանագրության վավերացման շրջանակներում եւս մեկ անգամ արձանագրել միջազգային հանցագործ ադրբեջանական ռեժիմի իրականացրած մարդության դեմ ուղղված հանցագործությունները։ Իլուր աշխարհի մենք պետք է եւս մեկ անգամ արձանագրենք, հրապարակենք, հայտարարենք, որ նաեւ տեսագրություններով է ֆիքսված, թե ինչպես է ադրբեջանական վայրակ ռեժիմը գնդակահարում Հադրութի հրապարակում մարդկանց, թե ինչպես են տարբեր տեղերում գնդակահարում գերեվարված անձանց, թե ինչպես է այսպես կոչված, իբր բանակ կոչված ադրբեջանական խուժանը թե քաղաքացիական անձանց և թե նաև արդեն անպաշտպան զինվորականների նկատմամբ իրականացում մահապատիժ։ Սրանք նաև արձանագրումներ են, որոնք պետք է մեզ համար և միջազգային հանրության համար հետագայում դառնան Ալիևի և նրա վարչակազմի ու այդ հանցագործությունները կատարած անձանց պատասխանատվության ենթարկելու իրական հնարավորություն։ Եվ չափազանց կարևոր է, որ թեև դեռևս Ադրբեջանը չի վավերացրել այս արձանագրությունը և հավանաբար առաջիկայում չել վավերացնելու, վստահ եմ, բայց մենք պետք է քայլեր ձեռնարկենք, մենք պետք է գործողություններ իրականացնենք, որպեսզի կարողանանք նաև իլուր աշխարհի արձանագրել, որ մենք գործ ունենք մարտատյաց, մարտակեր և ոչ մի կանոնի չենթարկվող ռեժիմի հետ։ Այո, մահապատիժը վերացնելու հաստը և անվերապահ բացառիկ իրավունքը ամրագրված նաև Հայաստանի սահմանադրության մեջ 24-րդ հոդվածը կյանքի ու իրավունքի շրջանակներում, հետևաբար այստեղ մի ինչ-որ նոր լրացուցիչ պարտավորության անհրաժեշտություն չկա։